Գների իջեցում սառնարանների եւ սառցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս։ Ժորժան, դե փաստացի ավարտեցինք բողոքի քննությունը, դատարանը հերացավ խորհրդակցական սենյակ եւ որոշումը կհրապարակի ամսի 8-ին ժամը 11-ին։ Պարոն Ալեքսանյան, նախ առաջինը պարոն Չարչյանը հիմա ինչպես է իրեն զգում, ինչ վիճակում է, այնտեղ ասում եք վիրահատական միջամտություն է եղել, էլի Շենգավիթում է։ Չէ, ներկապայում պարոն Չարչյանը գտնվում է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում, նրա տեղափոխել են, եթե չեմ սխալվում, շաբաթ օրը, նրա առողջական վիճակը այնպես չի, որ լավ վիճակում է նա ներկապայում գտնվում, դե ինչպես բոլորդ գիտեք, նա ունի շաքարային դիաբետ եւ ներկապայում շատ բարձր մակարդակում է դա գտնվում։ Իսկ ներողություն, որ դատավորն է վերաքննիչում քննում եւ դատախազը ինչ հիմքեր ներկայացրեց ըստ իրեն։ Վերաքննիչ դատարանում դատավորը բողոքի քննության նախագահը, այսպես ասած, հանդիսանում է Լուսինե Աբկարյանը, շատ պրոֆեսիոնալ դատավոր է, իրականում շատ արդյունավետ եւ շատ լավ քննարկում տեղի ունեցավ բողոքի քննության շրջանակներում, դե դատախազի փաստարկները նույն են։ Դատախազը պնդում է, որ արկա է հիմնավոր կասկածառային, որ պարոն Չարչյանը առնչություն ունի իրեն վերա գրող հանցավոր արկի կատարման հետ եւ փաստացի նույն այն հիմնավորումներն են, ինչ ներկայացվել է առաջացանի դատարանում։ Մենք ներկայացրել ենք մեր հակափաստարկները դրա վերաբերյալ եւ մասնավորապես այդ հիմնավոր կասկածի տեսանկյունից խնդրել ենք դատարանին, որ նաեւ պատշաճ գնահատականի արժանացնի մեր կոմիս տրամադրված տեսաձայնագրությունը, ինչը պատշաճ գնահատականի չէր արժանացրել հենց առաջացանի դատարանը։ Հիմքերի տեսանկյունից դատախազը շարունակում են պնդել, որ քննությանը խոչընդոտելու ռիսկը մեծ է և արկա պայմաններում պարոն Չարչյանը եթե մնա ազատության մեջ, ապա վկաների վրա ազդեցություն կգործադրի։ Մենք այդ հիմքի համատեքստում նույնպես ներկայացրել ենք մեր հակափաստարկները, մասնավորապես այն տեսանկյունից, որ պետք է հասկանալ, որ ի վերջո բոլոր քրեական գործերով կան վկաներ։ Ինչու՞, որովհետև քնչական հարցաքննությունը դա ամենատարածված քնչական գործողություններից է եւ արդեն իսկ պարզ տրամաբանությունը հուշում է, որ բոլոր գործերով կան վկաներ, բայց միայն վկայի զուտ ֆիզիկական գոյությունը քրեական գործով դեռ նշված վկայի վրա ազդեցություն գործադրելու անվերապահ հանգամանք չէ։ Այսինքն պետք է լինեն փաստական տվյալներ, որոնք որ վարորդ իրականացնող մարմնի մոտ կարող են այդ ողջամիտ ենթադրությունները ստեղծել, որ պարտադիր մեղադրելը մնալով ազատության մեջ այս կամ այն վկայի վրա կազդի։ Միայն զուտ վկայի գոյությունը դեռ այդ հիմքի մասին անվերապահորեն չի վկայում, բայց թե քննիչը թե դատախազը չներկայացրեցին որևէ փաստական տվյալ, որը նրանց մոտ նման ենթադրություն կարող է առաջացնել, եւ մի շատ կարևոր հանգամանքի վրա մենք խնդրեցինք դատարանը ուշադրություն հրավիրի։ Ուրեմն տեսեք, ի սկզբանե կալանավորման միջնորդության քննարկման շրջանակներում քննիչը ի թիվս այլ հիմքերի նաեւ ներկայացրել էր քննությունից թաքնվելու հիմքը։ Եվ երբ որ առաջացանի դատարանը արձանագրեց, որ թաքնվելու հիմքը գոյություն չունի, արձանագրեց այն հանգամանքը ոչ միայն, որ փաստական տվյալներ չեն ներկայացվել քննիչի կողմից այդ հիմքի գոյության մասին վկայող, այլ նաև գնահատեց արդեն իսկ պարոն Չարչյանի կողմից փաստացի 2-3 օր ազատության մեջ գտնվելու հանգամանքը, այսինքն որ նա գտնվել է ազատության մեջ փաստացի 2-3 օր եւ որևէ խուսափողական գործողություններ չի կատարել, եւ դա դատարանին նույնպես հիմք է տալիս ենթադրելու, որ հետագայում էլ մնալով ազատության մեջ նա փախուստի չի դիմի։ Այդ հիմքի տեսանկյունից մենք խնդրել ենք նաև, որպեսզի քննությանը խոչընդոտելու հիմքն է գնահատվի, որտեղ եթե դատարանը հանգում այն հետևության, որ նա չի խուսափի, որտեղ արդեն 2-3 օր մնացել է ազատության մեջ եւ չի խուսափել, բայց այդ դեպքում քննությանը խոչընդոտելու առումով նայեն, եթե նա 2-3 օր գտնվել է ազատության մեջ, բացի նրանից, որ չի խուսափել, նաև քննության համար որևէ խոչընդոտ չի ստեղծել, այսինքն որևէ վկայի վրա չի ազդել, այդ դեպքում ինչու այդ հանգամանքը չի գնահատվել։ Ճիշտ է, քննությանը խոչընդոտելու հիմքը եւ մյուս հիմքերը դրան կանխատեսական բնույթ կրող հանգամանքներ են, վերաբերում են ապագային, բայց միևնույն է, արդեն իսկ օբյեկտիվ իրականության մեջ գոյություն ունեցող հանգամանքը, այսինքն չազդելը, պետք է նույնպես դատարանի կոմից գնահատման արժանանալ, ինչը չի արժանացել, եւ մենք խնդրել ենք, որպեսզի վերաքննիչ քրեական դատարանը հետագայում որոշում կայացնելիս այդ հիմքի համատեքստում գնահատի արդեն իսկ գոյություն ունեցող օբյեկտիվ իրականություն։ Պարոն Ալեքսանյան, քանի վկա է եւ արդյոք բոլոր վկաները ժողովի մասնակիցներն են։ Տեսեք, մեզ տրամադրվել են քննիչի կոմից ողջ նյութերը, սուտ կասեմ, եթե ասեմ, որ ամբողջությամբ ժամանակ եմ ունեցել նյութերին ծանոթանալու, բայց եթե չեմ սխալվում, ընդհանուր խոսքը գնում էր մոտ մի 280 վկա
Ամերիկայի մասին, բայց մեր առաջին հայացքից նյութերին ծանոթանալուց պարզ դարձավ, որ հարցաքնվել են մոտավորապես 60-ից 70 վկաներ։ Բոլորն են մասնակցող են ժողովի։ Բոլորը մասնակցող են եղել եւ մի քանի ցուցմունքի եմ հասցրել ծանոթանալ, որովե անց չկա, որը կարող է ասել, որ պարոն Չարչյանը, այսպես ասած, հարկադրել է նրան մասնակցել կամ չմասնակցել ընտրություններին եւ առհասարակ որ պարոն Չարչյանի այդ խոսքերը ընկալել է որպես այսպես ասած հարկադրանք։ Հակառակը բոլորը նշել են, որ ընկալել են որպես խնդրանք, հորդոր եւ բացառապես քաղաքացիական պարտքի դրսեւորման հարցի տեսանկյունից եւ դեռ ավելին բոլորը հայտնել են գրեթե քնիչին, որ եթե անգամ քնիչը ծանոթ լիներ պարոն Չարչյանի անձին, այսպես ասած, ապա նույնպես այդ կարծիքը կունենար։ Պարոն Ալեքսանդրովիչ, չի դրել պարոն Չարչյանի դեմ մեղադրական բնույթի ցուցմունք պաշտպանության կողմի գնահատմամբ առկա չէ։ Միայն այն հանգամանքը, որ վկաները ասում են, որ պարոն Չարչյանի խոսքերը որպես հարկադրանք չեն դիտել, այլ դիտել են որպես հորդոր եւ խնդրանք, գտնում ենք, որ վերագրվող հանցակազմի օբյեկտիվ կողմի տեսանկյունից, այո, դրանք ավելի շատ մեր համար պաշտպանողական բնույթ են կրում, այլ ոչ թե մեղադրական։ Պարոն Ալեքսյան, այսպեսի մի տեսական հարց. Արդյոք այն, որ իր աշխատակիցները, որոնք տարիներով իր հետ աշխատում են, հարգում են, կապեր կամ միմյանց միջև սիրում են այդ մարդուն, արդյոք այս ամենը չի, որ նրանց հանգեցնում է նրան, որ նշում են, որ դա խնդրանք եւ հորդոր է եղել, եւ արդյոք օրենքի չիմացությունը այս դեպքում կարա ազատի մարդուն պատասխանատվությունից այն առումով, որ Չարչյանը եւս ասում է, որ ես չեմ պարտադրել, ես պարզապես ասել եմ, որ ինչպես պետք է լինի։ Տեսեք, ուրեմն խոսքը գնում է բժիշկների մասին, ես վստահ եմ, որ բոլոր բժիշկները, որոնք հարցակնվել են, ունեն բավականին բարձր իրավագիտակցություն, ես կարծում եմ, որ այն ցուցմունքները, որոնք որ նրանք տվել են, պայմանավորված չի եղել ձեր այսպես ասած նշված այդ սիրո հարգանքի նշանով ասելու վախի հարաբերությունները չի։ Սա վերացական դատողություն է, Նայրաջան, ես կարծում եմ, որ նրանց կողմից տրված ցուցմունքը կրել է բացառապես օբյեկտիվ իրականություն ունեցող հանգամանքներ, այսինքն նրանք ընկալել են այնպես, ինչպես եւ փաստացի հայտնել են իրենց ցուցմունքով։ Եվ մի բան հիշում եք, որ ինձ հետ զրուցում ասում եք, որ տեսագրությունում այն երկար 9 րոպեից ավելի այդ հատվածում պարոն Չարչյան նշում է, որ այստեղ ոչ մի խնդիր չկա, ձեզ չեմ պարտադրում, չեմ կարոզում եւ այլն։ Արդյոք իր այդ խոսքերը իրեն, եթե Չարչյանը չլինի, ի լինեմ ես, արդյոք իմ այդ խոսքերը ինձ ազատում է այն բանից, որ նախորդում ես ասում եմ, դե գիտեք, չէ՞, Մայրաթորինն է, ինքը որը դեմ է իշխանություններին, դուք պետք է գնաք, եթե չգնաք մասնակցեք ապակոս վերաբերմունքի կարժանանակ, այսինքն ստեյության էստեղ չկա։ Տեսեք, հենց ամբողջ խնդիրը կայանում է սրանում, մենք չպետք է սահմանափակվենք եւ բացառապես հիմք ընդունենք ձայնագրությունը, առկա է նաեւ տեսա ձայնագրությունը, եւ այդ տեսա ձայնագրության մեջ խոսակցության վերջաբանը լրիվ այլ բանի մասին է, որտեղ որ պարոն Չարչյանը ավելին խոսում է ոչ բացասական հետևանքների արկա լինելու մասին։ Հետևաբար այս երկու փաստական տվյալները մենք պետք է գնահատենք ոչ թե առանձին եւ հիմք ընդունենք բացառապես մի փաստական տվյալ, այլ պետք է գնահատենք ամբողջությամբ, այսինքն համակցությամբ եւ վերջնական եզրահանգում կատարենք։ Եվ միայն պարոն Չարչյանի կողմից խոսակցության վերջաբանը արդեն իսկ բացառում է հիմնավոր կասկածը տվյալ հանցակազմի տեսանկյունից եւ առհասարակ ջախջախումը մեղադրանքը։ Ո՞ր ժամին է նշանակվել։ Ժամը 11-ին։ Մերսի, շնորհակալություն։ Այո, գտնվում է քրեակատորողական հիմնարկում, երբ որ նրան տեղափոխում էին, համապատասխան նաև, այսպես ասած, տեղական ուղեգիր կար բժշկի կողմից տրված, որ նա ունի կարիք համապատասխան բժշկական հսկողության, եւ այդ բժշկական հսկողությունը փաստացի նրան այս պայծառությամբ չի ապահովում։ Այո, ինչպես դատապարտյալներ համապատասխան միջոցները դրա վերաբերյալ արդեն ձեռնարկվում են։ Որտեղ տեղափոխվում են։ Այո։